ձեզ։ Մենք մի ամբողջ կյանք սպասում ենք։ Դա նրա մասին է, որ ամեն անգամ մենք ինչ-որ սպասումի մեջ ենք։ Օրինակ, երբ ծնվում է երեխան, մենք սպասում ենք երեխայի ծնվելուն։ Ծնվելուց հետո երեխան հաճախում է մանկապարտեզ։ Մենք սպասում ենք երեխայի բարձունքներին մանկապարտեզում։ Նրանից հետո գնում է դպրոց։ Դպրոցում սպասում ենք գնահատականներին և քննության արդյունքներին։ Մեծանում է, գնում է բանակ։ Մենք սպասում ենք երեխայի գալուն։ Մենք երբ որ անձրև է գալիս, սպասում ենք, որ անձրևը դադարի և մենք գնանք տուն։ Մենք անընդհատ սպասում ենք, սպասում ու սպասում։ Կան մարդիկ, որ ասում են, թե մենք չենք սպասում, բայց մենք իրականում ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե սպասում ենք և մեր ամբողջ կյանքը ավարտվում է սպասումով։ Այսքանը։